Ձեզ եմ ներկայացնում գնումների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ հարակից օրենքների նախագծերի մասին նախագիծը։ Գնումների ոլորտում կոռուպցիոն հնարավոր դրսևորումները բացառող համակարգերի սահմանումը մնում է կառավարության առաջնահերթություններից մեկը։ Նման համակարգ ունենալու պայմանը սահմանված է ինչպես հակակոռուպցիոն ռազմավարությամբ, այնպես էլ միջազգային գործընկերների կողմից գնումների համակարգի գնահատման շրջանակում ներկայացված հաշվետվություններով։ Համակարգի ներդրման սկզբունքները ներառվել են գնումների օրենքում փոփոխությունների կատարման հայեցակարգում, որը քննարկվել է պատվիրատուների, գործարար համայնքի և քաղհասարակության ներկայացուցիչների հետ։ Այս համատեքստում կարևոր է օրենքով սահմանափակել պետական բարձրաստիճան պաշտոնյաների և նրանց ընտանիքի անդամների հետ փոխկապակցված ընկերությունների մասնակցությունը գնման գործընթացին։ Առաջարկվում է ներդնել հետևյալ մոդելը։ Փոխկապակցված կհամարվեն պաշտոնյայի ամուսինը, պաշտոնյայի կամ նրա ամուսնու զավակը, ծնողը, քույրը, եղբայրը, ինչպես նաև համատեղ բնակվող անձը։ Այն ընկերությունը, որում մասնակցության և կամ պայմանագրի հիման վրա պաշտոնյան կամ վերջինիս նշված ազգակիցները կամ վերջիններիս մասին հանրագումարային եղանակով միասին հանրագումարային եղանակով իրավունք ունի ուղղակի կամ անուղղակի տնօրինելու դրա կանոնադրական կապիտալի կամ փայաբաժնի կեսից ավելին, կանխորոշելու այդ ընկերության կողմից ընդունվող որոշումները, այդ թվում ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու պայմանները և տալու այդ կազմակերպության կողմից իր հիմնական գործունեությանն առնչվող պարտադիր կատարման ենթակա հանձնարարականներ։ Մասնակցության պայմանները սահմանվում են ըստ ազդեցության հետևյալ չորս մակարդակների։ Առաջին մակարդակը Հանրապետության նախագահը, Ազգային ժողովի նախագահը, վարչապետը, փոխվարչապետերը, ֆինանսների նախարարը և վերջինիս այն տեղակալը, որը համակարգում է գնումների ոլորտը։ Այս դեպքում փոխկապակցված ընկերությունները չեն կարող մասնակցել որևէ գնման գործընթացի։ Երկրորդ մակարդակը վարչական և քաղաքական պաշտոն զբաղեցնող անձինք, բացառությամբ Ազգային ժողովի պատգամավորների և համայնքի ավագանու անդամների, գլխավոր դատախազը և նրա տեղակալները, քննչական մարմինների ղեկավարներն ու նրանց տեղակալները, գլխավոր քարտուղարները։ Այս դեպքում փոխկապակցված ընկերությունները չեն կարող մասնակցել տվյալ պատվիրատուի և վերջինիս կառավարմանը հանձնված առևտրային և ոչ առևտրային կազմակերպությունների կողմից կազմակերպվող գնման գործընթացներին։ Երրորդ մակարդակը անկախ պետական մարմինների և ինքնավար մարմինների անդամները, այդ թվում Կենտրոնական բանկի նախագահը և նրա տեղակալները, մարդու իրավունքների պաշտպանը։ Այս դեպքում փոխկապակցված ընկերությունները չեն կարող մասնակցել տվյալ պատվիրատուի կողմից կազմակերպվող գնման գործընթացներին։ Չորրորդ մակարդակը առաջինից երրորդ մակարդակներում չներառված պաշտոնյաները։ Այս դեպքում փոխկապակցված ընկերությունները կարող են մասնակցել գնման գործընթացներին պայմանով, որ եթե պաշտոնյան ներառված է մրցույթի հանձնաժողովի կազմում, ապա պետք է հայտնի ինքնաբացարկ և դուրս գա հանձնաժողովի կազմից։ Եթե առկա չէ փոխկապակցվածություն, պաշտոնյան ստորագրում և հրապարակում է դրա բացակայության մասին հայտարարություն։ Մրցույթի մասնակիցը հայտով ներկայացնում է փոխկապակցվածության բացակայության մասին հայտարարություն և իրական շահառուների վերաբերյալ տվյալներ, որոնք հայտերը բացվելուց հետո դառնում են հրապարակային տեղեկություններ։ Ընկերությունների կողմից փոխկապակցվածության արգելքի խախտման դեպքերը կքննվեն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից, և եթե վերջինիս եզրակացությամբ կարձանագրվի խախտման փաստը, ապա պատվիրատուն պայմանագիրը միակողմանիորեն կլուծի, իսկ ընկերությունը պատվիրատուին կվճարի պայմանագրի շրջանակներում իրեն վճարված գումարի 20%-ը։ Գումարը կհաշվանցի պայմանագրի կնքման շրջանակում ընկերության կողմից որպես պայմանագրի ապահովում ներկայացված բանկային երաշխիքի գումարից։ Նաև կառավարությանը վերապահվում է գնման գործընթացների վրա պաշտոնյաների ազդեցության մակարդակի բարձրացման դեպքերը սահմանելու իրավասություն, վերջիններիս գնումների գործընթացների վրա փաստացի կամ հնարավոր ազդեցություններից ելնելով, և պետության կողմից ստեղծված հիմնադրամների գործադիր մարմնի ղեկավարներին ազդեցության երկրորդ և երրորդ մակարդակներում ներառելու և մակարդակները բարձրացնելու իրավասություն։ Կարգավորումները ուժի մեջ կմտնեն 2027 թվականի հունվարի 1-ից։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Հիմա այս կարգավորումը, եթե ընդունվեց, կատարման նկատմամբ հսկողությունը ո՞ւմ ա վերապահվելու։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին։ Ոնց։ Ուզում ասեմ, մենք չպիտի թվայինացնենք այս ալգորիթմը, որպեսզի ինքը ռեալ աշխատի։ Մենք չգեներացնենք մի պրոբլեմ, հետո սկսենք իրավապահ մարմինների միջոցով դա լուծել։ Դա շատ ծախսատար է եւ չեմ կարծում, որ արդյունավետ։ Սա պիտի աշխատի հետեւյալ կերպ, որ ուղղակի հայտավորման փուլում համակարգը դուրս գցի այդ հայտը։ Այ ոնց ենք սա անելու։ Ես նշեցի, պարոն Գրիգորյան, որ ներկայացվում է փոխկապակցվածության բացակայության մասին տեղեկությունը, որը դառնում է հանրային հրապարակվող տեղեկություն։ Իրավաբանական անձը, օրինակ, ներկայացնում է, որ փոխկապակցվածություն չկա։ Այո, եթե կա, չի կարող մասնակցել։ Ես դա հասկանում եմ, բայց եթե մասնակցի, ի՞նչ է տեղի ունենալու։ Եթե մասնակցում է եւ հայտնում է նրա մասին, որ փոխկապակցվածություն չկա, հետո բացահայտվում է այդ փոխկապակցվածությունը, ապա նկարագրեցի արդեն, որ այն գումարը, որը վճարվել է այդ տվյալ ընկերությանը, այդ գումարի նախ պայմանագիրը խզվում է եւ այդ գումարի 20%-ը վերադարձվում է Ճիշտ է, պարոն նախարար, գումարը խզվում է, պայմանագիրը խզվում է, գումարը վերադարձվում է, այդ նշանակում է տապալվեց գնումը։ Այսինքն մեզնից խլեց ժամանակ, ռեսուրս եւ այլը։ Ես ասում եմ, մենք չենք կարող մի շտեմարան ձևավորենք, որպեսզի բոլորիս անունները պետական գնումների ինչ որ համակարգում ներբեռնված լինի եւ պաշտոնները, որպեսզի համակարգը ինքը ֆիլտր դնի, թույլ չտա, որ շարժվի առաջ հայտը։ Որովհետեւ տեսեք, իրականության մեջ, եթե օրինակ առաջի մակարդակի կամ որևէ մակարդակի ստոպ ֆակտոր կոչվածները գոյություն ունեն, ապա դրանք ռեգիստրում այդ անունները պետական ռեգիստրում երևալու են առնվազն ռեզիդենտ իրավաբանական անձանց։ Հիմա փոխգործելիության պարագայում ես կարծում եմ, որ հնարավոր է ձևակերպել շտեմարան, որ ժամանակի կորուստ չլինի, էլի։ Ի վերջո հիպոթետիկ եմ ասում, կարող է պատահի որևէ պաշտոնատար անձ նույնիսկ չգիտի, որ իր հետ փոխկապակցված ընկերությունը մասնակցել է գնումների, որովհետև ստեղ դուք նաև փոխկապակցվածության մի չափանիշ ենք դրել, որ եթե անուղղակի ազդեցության հնարավորություն ունի, դա բավականին տենց բարդ դատողության հարց է, որին էլի դեմ չեմ, բայց ես կողմ եմ, որպեսզի մեր մոտ ոչ թե դառնա այդ գնումների գործընթացը նոր քննությունների առարկա, այլ ուղղակի տեղի չունենա, եթե կա այս կանոնի խախտման նույնիսկ սիմպտոմ։ Այսինքն իմ խնդրանքը ինչ է, պարոն նախարար, որ երևի մենք այսօր հավանություն կտանք, որովհետև նախաձեռնությունը ճիշտ է եւ լավն է, բայց ես ուզում եմ, որպեսզի կիրարկումը լինի ռացիոնալ, ոչ թե իրացիոնալ ու դառնա նոր քրեական գործերի եւ այլն հետաքննությունների առարկա, որը մեզնից շատ-շատ ժամանակ եւ ռեսուրս է խլում։ Սա էր իմ խնդրանքը։ Ճիշտ եք, պարոն Գրիգորյան, համաձայն եմ ձեր բոլոր դիտարկումների հետ եւ ուզեմ ուղղակի ասել, որ մենք հիմա ընդհանուր առմամբ գնումների օրենսդրության հետ կապված 4 մեծ փաթեթներ ունենք, որը քննարկում ենք եւ հաստատվելու է Ազգային ժողովի կողմից, եւ դրա համար ուժի մեջ է մտնում 2027 թվականի հունվարի 1-ից, եւ այս ժամանակը նաեւ վերցրել ենք, որպեսզի բոլոր կառուցակարգերը, որովհետեւ այդտեղ շատ մեծ աշխատանք ունենք անելու։